ՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը վերջերս հարցազրույց է տվել և ասել է, որ ինքը չի նահանջելու և որ նույն դեմքերով հաջորդ 10 տարի ղեկավարել չի հաջողվելու։ Դուք ինչ եք կարծում այս արդի։ Ուրեմն ընդհանուր հարցադրումը ես չեմ ընդունում, գիտեք ինչի, այդ նույն դեմքերը հետ կապված։ Ուրեմն Գագիկ Ծառուկյանն է այդ մասին։ Հասկանում եմ, այդ դրա համար պարոն Ծառուկյանի այդ հարցադրումը, որ դեմքերը եթե տարբեր լինեն, դրությունը կփոխվի, եթե փոխվեն, ուրեմն ես միշտ առիթ լինելու հրապարակային, ես կարծում եմ, որ այդ դեմքերի մեջ էլ շատ նորմալ մարդիկ կան, որոնք պետք է շարունակեն, և տարիքը, և դեմքերը, դրանք չեն պատճառը, ինչ խոսք պետք է թարմացում կատարվի, ինչ խոսք պետք է գնալով զարգանա ամեն ինչ, դեմքերն էլ պետք է փոխվեն, մարդիկ էլ, ուրեմն խնդիրը դրանում չի կայանում, հարցադրումը այդպես չպետք է դնել, այսօր եթե մենք ընդդիմության նայենք, նրանք էլ դեմքերը շատ չեն փոխվել, այդ հարթակում կանգնած մարդկանց դեմքերն էլ չեն փոխվել, մարդիկ։ Դե ինչու Գագիկ Ծառուկյանը նախկինում հարթակում երբևէ չի եղել, այսօր հարթակում է։ Գագիկ Ծառուկյանը հարթակում չի եղել, այսօր հարթակում է, իսկ իշխանությունների մեջ շատ նոր դեմքեր կան, եթե ուշադրի լինեք, այսօր իշխանության մեջ էլ դեմքեր կան, որոնք նոր են, և նախարարներ, և վարչապետն է, նոր վարչապետ։ Այսինքն դրանով չի պայմանված, ուրեմն ես կարծում եմ, որ Ծովիկ Աբրամյանը նոր դեմք չի է, վարչապետ նոր դեմք է, Գագիկ Ծառուկյանն էլ եղել է միշտ, բայց որպես այսօր կուսակցության լիդեր հարթակում նորը, վարչապետը նախկինում եղել է, բայց ոչ վարչապետ, այսինքն դեմքերը նաև իրենց պաշտոններն են փոխում, դրանով նաև իրենց աշխատանքի գործունեության դեմքն են փոխում, դրա մեջ չի կայանում երկրի զարգացումը, եթե խնդիրը միայն մենք իշխանություն ասելով նախագահին ենք հասկանում, նախագահի փոփոխություն, ազգային ժողովի փոփոխություն, այսինքն խոսքը միայն համապետական ընտրությունների ժամանակ, այ դա իշխանափոխություն չի, իշխանափոխությունը պետք է կատարվի, և եթե մենք ուզում ենք, որ որևէ մեկը նույն իշխանափոխությունը պետք է կատարվի շատ ավելի խորը, շատ ավելի համակարգային, ինչպես ասվում է։ Միգուցե դուք հուշեք ընդդիմությանը ինչպես կատարի իշխանապետը։ Հանրապետության նախագահը հուշում է, թե ինչպես պետք է բարեփոխում դեր կատարել։ Հանրապետական կուսակցության ծրագիրը հուշում է, թե ինչպես պետք է բարեփոխում դեր կատարել։ Նրանք հայտարարություններով չեն, նրանք ծրագրերով են, և այդ ծրագրերը կուսակցությունն էլ ունի, նախընտրական ծրագրերն էլ կան, խոսքը այն մասին է, ինչ որ այսօր հարթակից հնչում է։ Սակայն մենք տեսանք, որ այդ նույն ծրագրերով Հայաստանում ավելի շատ արտագաղթը ավելանում է, և մարդիկ կարծես ավելի վատ են ապրում, դա ձեր կարծիքով դա է այն փոփոխությունը, որ առաջարկում է այս իշխանությունը։ Ուրեմն համակարգային փոփոխությունները թվերով երբեք չեն չափում, դա չափորուշները թվերը չեն, ոչ էլ այսօր ես այդ կարծիքին եմ, որ մարդիկ ավելի վատ են ապրում, մի բան կա, որը մի տենդենց կա, որը իրոք… Ցուցանիշներն են տնտեսական այդ մասին խոսում։ Ես այդ կարծիքին չեմ, ցուցանիշները կարող է շատ մի քիչ ցածրանան, բայց մարդիկ ավելի բարեկեցիկ ապրեն, որտեղ այդ ցուցանիշները միջին, հա, եթե նայեք, ես սենց կասեմ, որ լավ ապրողների թիվն էլ ավելանում, վատ ապրողների թիվն էլ ավելանում։ Դե ձեր աշխատավարձը ավելացավ ի տարբերություն շատերի։ Խոսքը այն բևեռվածության մասին է, եթե մենք խոսում ենք, ուրեմն պետք է խոսենք ավելի գլոբալ խնդիրների մասին, եթե մենք խնդիր ենք ուզում մանգալ ու գտնել բացասական առումով, դա բևեռացումն ավելի շատ, որ ծայրագույն աղքատների թիվն էլ ավելանում, և հարուստների ու նեղորների թիվն էլ ավելանում, և միջին ու փոքր բնակավարով զբաղվող այդ բիզնես, ասենք, թե այդ մարդիկ ավելի քչանա, սա բացական է, արտագաղթի ավելացումը, ես չէի ասի, որ պայմանավորված ամենակ սոցիալական վիճակով, որ աղքատության վիճակով, եթե ուշադիր նայեք, շատ աղքատները չեն գնում, եթե չեն… Դե չեն կարող գնալ, դրա համար չէ… Ուրեմն այդ թվերը չի խոսում աղքատության բնավասին, աղքատության բան արտագաղթի բանը բաղադրիչն է, որը շատ բացասական երևույթն է, և իրոք կառավարությունն է, նախագահը խորն են փորձում ծրագրային զբաղվել, դրանք շատ ավելի ուրիշ չափորոշիչներ ունեն, հելախորանալ վելուց էլ ամեն մարդ իր կարծիքը ունի, ես էլ իմ կարծիքը ունեմ, դա համենայն դեպս միայն աղքատության հետ չի կապված, արտագաղթի հետ կապված եմ ասում, գնում են մարդիկ, որոնք կարող են ստեղ ապրել,
կարող են իրենց գոյությունը պահպանել։ Փաստեն վաղվա օրվա հետ կապված հավատ չունեն, որ գնում են ձեր խոսքերից, այսպես է բխում։ Կարող է մի քիչ ավելի ուրիշ ձևով, ասենք, որ մի մասը գոնե ավելի բարեկեցիկ ապրելու պահանջներ ունեն, բայց երկիրը բնականաբար 50-100 տարի էլ անցնի, չի կարող դառնալ եվրոպական երկրների նման բարեկեցիկ։ Ես միանշանակ եմ ասում, որտեղ տասնյակ տարիներով է այդ երկիրը կառուցել, եւ բարեկեցիկ ապրելը մենակ ֆինանսական վիճակի չի կախված, կախված ընդհանուր մտնալուրդի երկրի եւ այո, թե այս երկիրը դառնա։ Սակայն փորձը ցույց է տալիս, որ մեր երկրում իշխանության ներկայացուցիչներն են հենց բարեկեցիկ ապրում, մնացածը չեն կարողանում ինքնադրծևորվել այնպես, ինչպես պետք է։ Ես չի ասի, եթե բարեկեցիկ ասելու դուք հասկանում եք միայն փող ունենալ, ես այդ ձևով չեմ նայում։ Իշխանության մեջ գտնվող մարդիկ էլի աշխատում են, նույն Երևանի բացասական ու դրական բաներից օգտվում են, իսկ եթե ֆինանսական վիճակն է, սա ուրիշ խնդիր է։ Բարեկեցիկ ապրելը, եթե մենք գնանք ճանապարհներով, որը որ, չգիտեմ, փոսերը շատ են, դա էլ բերե բարեկեցիկ մնում է, նույն Երևանի փողոցներով հարուստնել է գնում, աղքատնել է գնում, նույն Երևանի օդը հարուստնել է շնչում, աղքատնել է շնչում, նույն այդ Երևանի շոգը, մյուսը, այդ բոլորը բարեկեցիկներ, բան, փող ունեն։ Այսինքն Երևանի շոգը եւ օթի ախտատվացությունը ազդում է նաեւ իշխանավորների հարուստների վրա, ձեր կարծիքով։ Ուրեմն բոլորի վրա։ Դա լուրջ վնաս է նրանց։ Դա բոլորի վրա ազդում եւ ով գնում է Երևանից, միայն փող իրավունքների ոտնահար։ Միայն փող չունենալու հետ կապված չի, որ գնում է։ Գնում է նաեւ որ ապրի ավելի, չգիտեմ, բարեկեցիկ, այդ բառը ավելի լայն իմաստով եմ հասկանում, որ ավելի հեշտ ապրի։ Չի ուզում չարչարվի, չի ուզում ստեղ նաև պայքարի, եթե դժգոհ է ինչ-որ բաներից, չի ուզում իր երեխեն բանակ գնա, որտեղ վտանգավոր է շատ, շատ պատճառներ կան, դե խորը նայենք, շատ էլ այսօր համոզված եմ գնում են, որ իրանց երեխան չէ ուզում, ուզում են երեխան ապրում Եվրոպայում սովորի, սենց բաներ կան, այսինքն ի վիճակի են ապրելու, պայքարելու, երկիրը լավ աստելու, բայց փորձում են ավելի լավ ապրել, ավելի հեշտ ապրել, սա կա։ Կարծում եք միայն իշխանության ներկայացուցիչների երեխաները պիտի լավ տեղերում սովորեն, լավ երկրներում սովորեն։ Իշխանության ներկայացուցիչների բանը, որ արտասահմաններում են սովորում։ Ես այդպես չեմ մտածում։ Կան շատերը։ Շատերը կան, եւ այնտեղից շատ գիտեմ մարդիկ, որոնք շատ հազիվից ընտանիքը փոխում են, բայց երեխան սովորում արտասահմանում։ Ես կարծում եմ արտասահմանում սովորում են մարդիկ, հատկապես առով, ովքեր սովորելու ձգտում ունեն, որտեղ ինչ-ինչ այնտեղ փողով խոսելով չեն սովորում։ Այնտեղ դա լինի հարուստի երեխա, թե աղքատի, եթե մարդը սովորելու ձգտում ունի, ինքը իրոք արտասահմանում կարող սովորի։ Այն հարուստի երեխան պետք է գնա այնտեղ, չեմ կարծում, որ եթե սովորելու ձգտում չունի, եթե ունի, թող գնա սովորի, չէ՞։